Հաղորդման գործընկերն է Տուն դեպո Կահույքի սրահը։ Բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, մենք բարև երկիրն ենք, մենք կրկին մեր տեղում ենք մեր սիրելի հեռուստանկերությամբ, այս պահին ձեր եթերում բարև երկիրն է, որտեղ մենք շատ կարևոր մի առաքելություն ունենք անենք հնարավորինս, որպեսի հատկապես կիրախնորյա առավոտները, որոնք խորհրդանշական են նրանով, որ օրը պետք է սկսել հոգևորով, օրը պետք է սկսել լավ մտածողությամբ, որպեսի այն ունենա դրական շարունակություն, եւ ինչու ոչ նաեւ կիրակին համարվում է ամփոփման օր, որովհետեւ շաբաթ անցկացնում ենք եւ տրված է շաբաթ կամ կիրակի, հատկապես այս դեպքում կիրակին վայելքները եւ հաճույքները ունենալու համար։ Եվ այս եզակի օրերից է, այո, երբ նախաճաշվում են ընտանիքի բոլոր անդամները միասին, այո, ինչպես շատ ճիշտ ասաց ճիշտ տեղում ճիշտ ժամանակին դու սիրում ես ասել լինել, իսկ մեր ճիշտ տեղը ճիշտ ժամանակը շաբաթ եւ կիրակին է 10:50, այստեղ այս տաղավարից ձեզ ասել բարև երկիր, բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, այո, այսօր հունիսի 23-ն է, օրը կիրակի, ամռան առաջին ամիսը շատ արագ անցավ, ինչպես ասում են, բայց առջևում դեռ երկու հրաշալի ամիս կա, ավելի շոգ եւ հանգստյան օրերով եւ արցակուրթով հայտեցուք։ Ամեն դեպքում ավելի շոգ, որովհետեւ այո, իսկապես այդպես է լինում ըստ տրամաբանության մարդկային համենայն դեպս բարեկամներ եւ բնության, ինչու ոչ։ Մեր գործընկերներին այո, շնորհակալություն հայտնենք, որ մեզ հետ են, նրանք են Տուն դեպո խանութ սրահը եւ Ինսպորտ մարզաառողջարանային համալիրը։ Շնորհակալություն ձեզ, որ այս պահին դիտում եք մեզ, միացել եք մեզ, մեզ միայնակ չեք թողնում, եւ իհարկե այն հասցեները հիշեցնեմ, որտեղով կարող եք հետեւել մեր թողարկմանը, եթե հեռուստացույցով այն բաց եք թողել։ Դրանք են Երկիր Մեդիայի YouTube-յան ալիքը եւ Երկիր Մեդիայի ու Բարև Երկրի Facebook-յան էջերը։ Ահա այսքանը սկզբի համար, ինչ ունես ավելացնելու սիրելի։ Ավելացնելու այն ունեմ, բարեկամներ, որ թերևս խուսափենք արվի ուղիղ ճառագայթներից, որովհետեւ տիեզերքը, բնությունը մի փոքր բարկացած են եւ մագնիսային փոթորիկները դեռ պատտվում երկինքով։ Այո, համենայն դեպս օգտագործում ենք շատ ջուր, ես այս պայն օրինակ կծառայեմ։ Սպասում ենք մինչև կեսօր եւ երեկոյան 6-ից հետո։ Այո, 5:30-ից հետո վայելում ենք մեր Հայաստան աշխարհը, մեր քաղաքաբայր Երևանը։ Սկսենք մեր հետաքրքիր նորությունները, որոնք կապված են աշխարհի հետ, սիրելիներս, որովհետեւ գնում ենք, պատտվում ենք եւ հասնում ենք աշխարհի հայտնիների եւ գեղեցիկների։ Ինչն է առեղծվածային եւ ինչը շատ կհետաքրքրի մեր հավատարիմ հեռուստադիտողներին։ Սոցիալական ցանցերի օկտատերերը վերջին օրերին խիստ վրթովված ու բարկացած են Քիմ Քարդաշյանի եւ նրա քրոջ վրա։ Եվ պատճառն այն է, որ Քիմն ու Քորտին հայրերի օրը չեն շնորհավորել իրենց երեխաների հայրիկներին։ Նույնիսկ մամուլն է գրել, որ այդ օրն անգամ ամուսնալուծված ընտանիքներում են շնորհավորում հայրերին եւ նախկին ամուսիններին։ Ենթադրվում է, որ այս տարի Քիմը չի շնորհավորել իր 4 երեխաների հորը՝ Քանյե Ուեստին, որովհետեւ չի ներում նրա կիսամերկ կնոջ Բիանկա Ցենսորիի հետ ռեստորան այցելելը։ Իսկ հա Քորտնի, այո, իսկ հա Քորտնի Քարդաշյանն էլ քննադատության է ենթարկվել ներկա եւ նախկին ամուսիների միջև տարբերություն դնելու համար, դա նորմալ է կարծում եմ։ Նա շնորհավորել է ամուսնուն Թրևիս Բարքերին, գրելով, որ նրա հետ ընտանիք ունենալը դրախտ է, բայց ահա նրանց մայրը Քրիս Ջենները ավելի մեծահոգի է գտնվել եւ չի մոռացել ոչ իր նախկին ու ներկա ամուսիններին, ոչ էլ փեսաներին։ Կարելի է օրինակ վերցնել մայրիկից։ Դե ամեն դեպքում նա մայրը մի քիչ ավելի տարիքով ավելի ամուսնական ու ընտանեկան կենսագրություն ունեցող, այո, երկար տարիներ ավելի, այնպես որ օրինակ պետք է վերցնեն իրենց մայրիկից եւ որպես հայրիկ ես շարունակեմ, որպես հայրիկ անտեսված է եղել նաեւ Բրեդ Փիթը, 6 երեխաների հայրը չի ստացել ոչ մի շնորհավորական խոսք։ Նրա եւ Անջելինա Ջոլի աղմկահարույց բաժանումից հետո նա առհասարակ չի շփվում երեխաների հետ։ Ավելին, նրա երկու կենսաբանական դուստրերը հրաժարվել են Փիթ ազգանունից։ Այս հանգամանքն իհարկե հոլիվուդյան սրտակերին անհանգստացնում է, բայց նա հիմա ավելի զբաղված է իր սրտի նոր կեսի հետ երջանկություն կառուցելով։ Այժմ 60-ամյա դերասանը ապրում է 34-ամյա ոսկերչական դիզայներ Ինես Դերամոնի հետ։
Ասում են, որ Բրեդ Փիթը վերջապես գտել է իր երջանկությունը եւ երազում է նրա հետ ընտանիք կազմելու եւ երեխաներ ունենալու մասին։ Դերասանի ընկերները ասում են, որ Ջոլիի հետ սկանդալային բաժանումից հետո եւ երեխաների հետ շփվելու անհնարինության պայմաններում Ինեսը իսկական փրկություն էր Փիթի համար եւ հիմա նա պատրաստ է ամեն ինչ անել, որպեսզի չկրկնի նախորդ երկու ամուսնություններում թույլ տված սխալները։ Բարեկամներ, թերևս ոչ այնքան կրքառատ են գերած տղերի կյանքը ամուսնական կենսագրությունները, որքան այն ներկայացվում է, ինչ կարծիք ես։ Եվ նաև, այո, տեսնում եմ էկրաններից այս կողմ։ Ամենայն դեպս այն արձագանքը, որ տրվում է, կարծում եմ, թերևս դրա կիսով չափ չափաբաժնում է, ընդհանրապես երում նրանց գրքերը կամ վշտերը կամ տխրությունները, որ կան թվացյալ իրենց ընտանիքներում, որպես այդպեսին, եթե կան արդյոք։ Ինչո՞ւ։ Այնուամենայնիվ իրենց տան պատերի ներսում սովորական մարդիկ են, հետևաբար վիճաբանություններն անխուսափելի են։ Իսկ ահա 5 երեխաների հայր 39-ամյա Կրիստիանո Ռոնալդուն շատ երջանիկ է իրենց զգում եւ որպես հայր եւ որպես ամուսին, հատկապես իր ավակ որդու հետ ժամանակ անցկացնել սիրող ֆուտբոլիստը կրտսեր Ռոնալդուի ծննդյան օրը համատեղ լուսանկար է հրապարակել մակագրելով. «Չեմ կարող հավատալ, որ արդեն 14 տարեկան այս ժամանակը թրջում է»։ Շնորհավոր Ուրում եմ իմ հանցագործությունների գործընկեր հայրիկը, քեզ այնքան շատ է սիրում։ Ինչ ես կարծում, ինչ ասել է հանցագործությունների գործընկեր։ Այ դու հայր ես, մոտավորապես նույն տարիքի տղա ունես, մի փոքր-փոքր։ Այստեղ թերևս երկու մինուս, երբ միանում են իրար, դառնում է դրական արդյունք, չէ՞։ Թերևս իհարկե թվացյալ հանցագործությունների մասին է խոսքը, բայց ամեն դեպքում նրանք պետք է միասին անեն ցանկացած քայլ, կարծում եմ հայր ու որդի։ Այո, գաղտնիքներ ունեն երկու միասին։ Գաղտնիքներ ունեն երևի, այո, թվացյալ հանցագործություններ, բայց ինչպես ընտանեկան մեր հոգեբաններն են ասում, անկեղծ լինենք երեխաների հետ ու միասին անենք այն, ինչը թերևս հետաքրքիր է երեխաների համար։ Միջալուց ռեկորդների շարքն էլ Քրիստիանո Ռոնալդուն դեռ շարունակում է սիրելիներ եւ նա վստահեցրել է ամեն դեպքում իրեն հետեւողներին, որ 2026 թվականի աշխարհի առաջնությանը նա պարտադիր պետք է հանդես գա Պորտուգալիայի հավաքականում։ Այդ ժամանակ նա կլինի 41 տարեկան։ Կամքի ուժ ու աշխատասիրություն ամեն դեպքում օրինակելի մարզիկ, կարծում եմ շատ շատերի համար։ Բարեկամներ, շարունակենք։ Մոխրագույնի 50 երանգների ֆիլմի աստղնել հիասթափված է նոր ֆիլմի արդյունքներից։ Դակոտա Ջոնսոնի մասնակցությամբ Մադամ Սարդոստայն ֆանտաստիկ մարտաֆիլմը, որը էկրան է բարձրացել այս տարվա փետրվարին, հասցրել են ծաղրել եւ քննադատությունների ենթարկել թե ֆիլմը դիտողները, թե գլխավոր հերոսուհի Դակոտան։ Նա Մարվելին մեղադրել է գեղարվեստական արժեքից զուրկ ֆիլմ ստեղծելու, կինովարձույթում ձախողելու եւ իրեն որևէ դրական զգացողություն չպարգևելու համար։ Դերասանուհու այս մեղադրանքներին շտապել է հակադարձել Գլադիատորի մարմնավորած Ռասել Քրոուն։ Օսկարակիր դերասանը Դակոտային ասել է, որ նկարահանումներին պետք է վերաբերվել ինչպես աշխատանք եւ չսպասել այնպիսի իրադարձությունների, որոնք կարող են փոխել կյանքը։ Իդեպ Քրոուն նույնպես նկարահանվում է սուպերհերոսի մասին պատմող ֆիլմում եւ դեկտեմբերին կինոսերների դատին կհանձնվի Craven Worsold-ը ֆիլմը։ Երևի հենց սա է եղել պատճառը, որ նա Դակոտային քննադատել է, որովհետեւ ինքն էլ է կարհանում նույն ժանրի ֆիլմում, բայց ես համաձայն չեմ, որ պետք է վերաբերվել զուտ աշխատանքի։ Այ դու դերասան ես, ասա, չպետք է հոգի եւ սիրտ ներդնել։ Դա միանշանակ այդպես է, որովհետեւ կան դերեր, կան թեմաներ նույնիսկ, որոնք շատ խորհրդանշական են դառնում դերասանի եւ ընդհանրապես արտիստի համար, ու թերևս պետք չէ սпасել այն նույն արդյունքը, այն նույն վայելքները, գովասանքները, հոգեվիճակը, որ դու ունենում ես աշխատանքի ժամանակ յուրաքանչյուր դերի համար։ Դա այդպես չէ իրականում, ամեն դեր կարծում եմ իր չափաբաժին ունի տվյալ արտիստին դրականը տալու, հաճույք պատճառելու համար։ Այնպես որ իհարկե Մոխրագույնի 50 երանգները բոլորս էլ նաև հասկանում ենք, թե համենայն դեպս այդ ֆիլմից հետո ստացած տպավորությունը հատկապես նույնն է։ Այո, հատկապես ուղղացությամբ ուներ նաև նրանց հաջողություն ունենալու այդ կարևոր պայմանը, այնպես որ դե գուցե Քրոուն նկատի է ունեցել, որ հենց այս ժանրից պետք չէր առանձնահատուկ տպավորությունների սпасել։ Գուցե։ Շարունակենք, բարեկամներ, օրերս երգչուհի Սելին Դիոնն էլ իր երկրպագուներին է ներկայացրել «Ես Սելին Դիոնն եմ» կենսագրական ֆիլմը, որտեղ անկեղծորեն պատմել է իր հիվանդության մասին։ Ֆիլմի պրեմիերայի ժամանակ Գրեմիի բազմակի դափնեկիրը հուզվել է շնորհակալություն հայտնել իր բժշկին, երեխաներին, երկրպագուներին ու խոստովանել, որ 17 տարի թաքցրել է իր ախտորոշման մասին։ Միայն 2022 թվականին հանրությանը հայտի դարձավ, որ երգչուհին տարապում է հազվադեպ հանդիպող գենետիկ հիվանդությամբ։
Քարե մարդու համախտանիշը անվանումով հիվանդությունը աստիճանաբար քայքայում է նյարդային համակարգը, առաջացնում է մարմնի հյուսվածքների ոսկրացում և մկանների անկառավարելի սուրցավեր։ Վերջին տարիներին երգչուհին չեղարկել է շուրջ 40 համերգ, սակայն այժմ նա մարտական է տրամադրվել, սկսել է կառավարել հիվանդությունը և հայտարարել է, որ վերադառնալու է բեմ, նույնիսկ եթե ստիպված լինի սողալ կամ խոսել ձեռքերով։ «Իմ ձայնը կլսվի, քանի որ ես Սելին Դիոնն եմ», ասել է նա։ Ամեն դեպքում պետք է փաստել շատ կարևոր մի բան, որ երկարվեստում… ինչպես ասում է իր նաև։ Կամքի ուժ իսկապես նա այս համենայնդպս այս ժամանակահատվածում ցուցաբերում է, բայց երաժշտական աշխարհում կա մի ուղղվածություն, որը թերևս ոչ մի տեղ գրված չէ, բայց այն հնչում է որպես հեքիաթային ինչ-որ երանգ, հեքիաթային երաժշտություն, և կարծում եմ հենց սրա լավագույն տիրապետողներից ու ներկայացնողներից մեկն էլ սիրելի արտիստուհին է Սելին Դիոնը, շուտ երկերի տակ մեծացանք մենք բոլորս, և Տիտանիկը շարունակ վերանայում էինք հատկապես երգի համար։ Դրա աջակցության գրավականներից մեկն էլ այո, հենց երաժշտական ռիթմերն են, որ ներկայացնում էր տաղանդավորը։ Բարեկամներ, մենք բարև երկիրն ենք, նորից ու նորից ողջունում ենք մեզ միացողներին այս պահին, տեսահոլովակ դիտենք երաժշտություն, որից հետո կվերադառնանք և մեր հյուրի հետ արդեն կշարունակենք մեր ընթացքը։ Բարև երկիր։ Ժխտել ու ոչինչ ես չեմ մոռացել քեզ սիրել սխալն եմ եղել ինձանից առավել ով է քեզ սիրել ինձանից առավել Սիրգն կյուտակ, ուր աստղերն են միշտ վարվում, ուր անձրևն են միշտ մաղում, հիմա ես եմ մարդասվում։ Սիրգն կյուտակ, հենց այստեղ ինձ թողեցիր, այստեղ որոշեցիր, կարևոր չենք ես, ես ու սեր։
Բարեկամներ, շարունակում ենք մենք բարև երկիրը դռները բացել ենք ու շատ հետաքրքիր մի անձնավորություն է սպահին մեզ մոտ թաղաբարում, ով լցված է կարևոր մի առաքելության, որի բացառի կարևորությունը կհասկանանք իհարկե առաջիկա րոպեների ընթացքում։ Ես ներկայացնեմ նրան ողջունենք, այնուհետև թեման, որի շուրջ կծավալենք մեր հարցազրույցը, կներկայացնի գործընկերուհիս, մեր հյուրն է Տերյան մշակութային կենտրոնի ղեկավար Մայիչ և շատ առանձնահատուկ Կին Լիլիթ Մելիքյանը, ողջույն սիրելի Լիլիթ։ Բարի ձեզ, բարի Լույս։ Շատ լավ, շատ շնորհակալություն հնավերի համար։ Հիմա առանց ժամանակ կորցնելու պատմեմ, ինչու եմ այսօր եկել հյուր և ինչ կարևոր նշանակություն ունի մեր համար այս ամառը և բոլորի մասնակցությունը մեր կյանքում։ Ուրեմն ես այլևս ոչինչ չեմ ասի, լսում ենք ձեզ։ Միայն ասենք, որ Տերյան մշակութային կենտրոնը, սիրելի հեռուստադիտողներ, մի կարևոր մրցանակի արժանացել Եվրոպա Նոստրայի կողմից։ Այսքանը ասենք, մնացածը հարգելի Լիլիթին թողնենք, հասկանանք, թե ինչ անվանակարգ, ինչ ծրագիր պատմեք հասցում ենք։ Նախ, այո, մենք արժանացել ենք Եվրոպա Նոստրա 2024 մրցանակաբաշխությանը և ասեմ ինչպես սկսեց ընդհանրապես, ես անգամ չէի լսել Եվրոպա Նոստրայի մասին և չգիտեի իրենց առաքելությունը և անցյալ տարի, երբ մենք Արցախ բռնի տեղահանվածների աջակցության ծրագիր ենք սկսել, իսկ մեր աջակցությունը այս տարի նվիրված էր, այս անգամ նվիրված էր ոչ թե մարդկանց օգնել ֆինանսապես կամ աջակցել իրենց ինչ-որ կահկարասիով, մենք ոչել ենք, որ պետք է մարդկանց ինտեգրման ծրագիր անենք, փորձենք այն գիտելիքները, որ մենք ունենք, շատ արագ փոխանցենք և մեր կողքը հավաքենք նրանց, ովքեր մեր մասնագիտությունը են կրում և իրենց մի անգամից հայաստանյան իրականության մեջ, հա։ Տերյան մշակութային կենտրոնը դա մի կառույց է, որը ստեղծել է արհեստագործների միությունը և արհեստագործների միությունը ամեն տարի ընդլայնվում է տարբեր մարզերի վարպետներով և եթե ծրագիրը ճանաչում եք, թե ինձ ձեռագործ Հայաստան ծրագրի շարունակությունն է։ Եվ մենք ամեն տարի ամռանը անց է կասնուվորեցե մարզում, գտնում ենք վարպետներին սովորեցնում ենք այն, ինչ անհրաժեշտ է, որպեսզի իրենք լինեն արհեստագործների միության անդամ, և իրենց բերում ենք դեպի մեր ծրագրերը, հա, ցուցադրում ենք ամեն տարի Գաֆես ճանթանգանի Կասկադի տարածքում, տանում ենք մեր հետ տարբեր միջազգային ցուցահանդեսների, այսինքն նպաստում ենք նրան, որ հայ վարպետը կարողանա ցուցադրվի դրսում և կարողանա ունենա իր շուկան և բոլոր հնարավորություններն ենք ստեղծում, որ հայ վարպետի ստեղծած ազգային ոգով, այսինքն մեր մասին պատմող հուշանվերը իրը տարը, ինքը անպայման լինի մրցունակ, թե շուկայում, թե գաղափար ունենա նորաձևության հետ, որտեղ անհրաժեշտ է լինել նոր գաղափարները կրողը, չնայած, որ դու կրում ես քո ազգային ժառանգությունը։ Եվ երբ մենք հոկտեմբեր ամսին նախաձեռնել ենք դասընթացներ և փախստականներին էինք ինտեգրել այս դասընթացների մեջ, մենք ունեցանք հյուրեր և այդ հյուրերը Իտալիայից մեզ մոտ ժամանած Եվրոպա Նոստրայի անդամներն էին, որոնց հետաքրքիր էր, թե ինչով է Տերյան մշակութային կենտրոնը առանձնանում և ինչ ազգային հագուստ ենք մենք անում, և իրենք մեր մոտ պարզապես տեսան, որ մենք մեր գիտելիքը այս պահին փոխանցում ենք փախստականներին և կարողանում ենք իրենց համար զբաղվածություն ստեղծենք։ Իհարկե զբաղվածությունը ստեղծում ենք նաև իրենց համար ֆինանսական բազա ստեղծելով, որտեվ մարդը, ով փախստականա, չի կարող երկար գոյատևի առանց վաստակի։ Այո, և իմ համար գոնե հաստատ արդեն վաղոց պարզ էր, որ մարդիկ, ովքեր որ Հայաստանում են ապրում, ավշուտ երևի բոլոր երկրները, հա, ունեն իրենց աշխատաշուկային բնորոշ ոգի, գիտեր, այսինքն հիմա մենք էլ ուրել գնանք ապրելու, ինչ-որ նոր բաներ չէ, պետք է սովորենք։ Հավիցի գիտելիք, որը ֆինանսական բազա։ Մեր հայրենակիցներն էին, բայց միևնույն է ուրիշ երկրից էին, ինչքան էլ Արցախը մերն էր, միևնույն է այլ միջավայր, այլ հնարավորություններ, և հիմա մենք այս մարդկանցը, և մենք մի ամիս հետո ստանում ենք նամակ, որտեղ որ Եվրոպա Նոստրայից մեզ նամակ է գալիս, որ կարող եք դիմել այսպիսի ծրագրի մասնակցելու, իրական ի սկզբանե չենք էլ պատկերացնում, որ դա ոչ թե դրամաշնորա, այլ պարգև, որտեվ դրամաշնորը պարգևից աշխատում եմ, կոլեկցիվիս անդամները շատ զարմացած են, որտեվ մենք սովորենք դրամաշնորներով մեր ծրագրերը առաջ տանենք և միշտ աշխատում ենք, ծրագիրը գրում ենք և այդ ծրագրի գրված կետերով իրականացնում ենք ծրագիրը, իսկ սա պարզապես քո անցած ճանապարհի համար քեզ ոնց որ հնարավորություն էր, որ դու պարգև ստանաս։ Ինչու եմ ես խնդրել, որ տարածվի այս ամենը
սոցիալական մեդիայում եւ մենք շատ ակտիվ ամեն օր մինչեւ սեպտեմբեր ամիս բոլորս միասին տարածում ենք այս սեպտեմբեր 22 մինչև սեպտեմբեր 22-ը պետք է հասցնենք հավաքենք հազարավոր ձայներ, ինչու, որտեվ անկախ նրանից, որ մենք շահել ենք մրցանակը, մենք ունենք հնարավորություն շահելու նաև գրանպրի, այո, ինչ է նշանակում գրանպրի, դա նշանակում է, որ մենք ունենանք առաջին հերթին դրամական պարգև, որը մեր համար կարևոր է, որտեվ մենք կշարունակենք ծրագիրը կրթելու, իսկ երկրորդը, որը էլ կա ավելի կարևոր է, որ Եվրոպայում կբարձրացանվի Արցախ եւ փախստական գաղափարը, որը կարծում եմ, որ շատ երկար տարիներ երբեք չի բարձրացանել եւ ընդհանրապես Հայաստանի եւ Հայաստանի հետ կատարվող արհավիրքների Արցախի այս բռնի ճանապարհով փախստականների ընդհանրապես մեր ազգի հետ ինչ է կատարվում է, կարծում եմ, որ ոչ միշտ է ազնիվ եւ ճիշտ ներկայացվում աշխարհում, իսկ սա հնարավորություն որ մենք մեր նկարած փոքրիկ ֆիլմով հայտնվենք Ռումինիայում Բուխարեստում ալինելու մրցանակապաշխությունը եւ մենք կարող ենք ցույց տալ, այսինքն բեքգրաունդը որտեղ որ ներկայացվելու ենք մենք մեր մրցանակապաշխության ժամանակ ունի հնարավորություն ցույց տալու ֆիլմ, որտեղ որ մենք ցույց ենք տալիս եւ գաղթի ճանապարհը եւ մեր դասընթացները եւ այլն։ Այսինքն մի նուրբ հարց է առաջանում, իհարկե ինչպես քվյարկել ավելի մանրամասն մեր հարցազրույցի ամփոփման ժամանակ դուք կներկայացնեք, բայց մի էսպիսի հարց, Եվրոպա Նոսրայի այս հրաշալի որոշումը, ամեն դեպքում ձեր գնահատական ինչպիսին է, դա եղավ, որովհետև գործ ունենք մի մեծ վերքի եւ բացի հետ, որը կապված էր Արցախահայության հետ, թե ամեն դեպքում իսկապես բավական լավ դեր ու նշանակություն ունի մեր հայաստանյան մշակույթը եւ ինչ որտեղ նաեւ դա էլ նրանց հետաքրքրեց, որպեսզի հենց այս մրցանակը արժանանա ծրագրի շրջանակներում Տերյան մշակութային կենտրոնը։ Գիտեն ինչ ծրագրի մասին է խոսքը եւ ում հետ եք աշխատում։ Ես ի սկզբանե ասեմ, որ շատ կարեւոր է ընդհանրապես մեր ազգի ճակատագիրը շատ մեր անհատներից է, չէ՞, կախված։ Ցենց պատմությունը նայում ես, ինչ որ Յանով ազգանուններ կարևոր միսիաներ են աշխարհով մեկանում հայերի համար, այսինքն մեր ազգը անձերով պայմանավորված ազգ է, մենք ունենք անհատներ, որոնք ստեղծվում են Շարլ Ազնավոր, ամբողջ Ֆրանսիան ու Եվրոպան մեզ ճանաչում մի անձի պատճառով, որին այնքան է սիրել իր արվեստը, իր տեսակը, իր անձնական ճանապարհը եւ այլն։ Ես ասեմ, որ Եվրոպան Նոստրայի թիմում կա մեզ համակրող մի կին, ով ազգությամբ հայ է եւ ամեն տարի փորձրել է Հայաստանի նկատմամբ ուշադրություն դարձնի եւ դա եղել է մինչ օրս մեր մշակութային ժառանգությունը եւ նաեւ շատ մեր պատմամշակութային կոթողները եւ ես անգամ այդ կնոջ գոյի մասին պատկերացում չեմ ունեցել եւ չեմ պատկերացրել, որ Հայաստանում շատ ճարտարապետական կառույցներ միգուցե ֆինանսավորվում են նրանց ռեստավրացիան, ֆրեսկաների վերականգնումը, հա, որ նա նկարների, որտեվ այդ եվրոպական հանձնաժողովում կամ մի հայկին, որը դեպի իր պատմական հայրենիքը միշտ ինչ-որ ուշադրություն է, բայց գիտեք, այն ինչ մեր երկրում կատարվեց, ինքը կարծում եմ այս անգամ եվրոպացիներին մի քիչ մտածելու առաջ կանգնացրեց, ես ոչ քաղաքական գործիչ եմ, ոչ էլ ես շատ ազատ խոսելու իրավունք ունեմ, ես կարծում եմ որ սա առաջին դեպքն էր, երբ միգուցե եվրոպացին զերծ մնաց ավելորդ առաջնությամբ սատարվելու բախից, երբ ես տեսել եմ Իտալիայում ինչպես են ադրբեջանական ֆինանսները ինչ հարցեր են լուծում, կարող ես Բորքեզեի այգում տեսնես Նիզամի արձանը որպես ադրբեջանական մշակութային գործիչ, օրինակ, ասենք այդպիսի բաներ տեսնելուց հետո միշտ մտածում ես, որ մենք մեր սակավ հնարավորություններով չունենք ոչ մի շանս մրցելու մի ազգի հետ, որ ամեն ինչ փողով է առնում, օրինակ, բայց ես կարծում եմ, որ մշակութային պատերազմը, որ ես եմ ինտեգրված, ես ֆիզիկական պատերազմների ունակ չեմ, բայց ես ունակ եմ իմ հմտություններով, գիտելիքներով լինեմ հաղթողը, ես կարծում եմ, որ ես հենց մեր շանսն է, որ տրվել է մեզ առաջին անգամ եվրոպացու մոտ առաջացել է երևի ազնիվ լինելու ցանկություն, միգուցե
մեր նկատմամբ ավելի համակրանք, որտեղ մենք ենք այս անգամ որոշ բաներ փոխում մեր կյանքում երկրի ճակատագրի հետ կապված։ Եվ ի վերջո արժևորելու նաև մարդում։ Եվ ընդհանրապես կարծում եմ, որ վտանգված ազգերի մեջ ենք հիմա, հա, որտեղ կարող ենք այսպես պատմամշակութային կորուստ ունենանք, եւ ի վերջո անպատիժ ոչինչ չի մնում, հա, այդքան կոթողներ թողել ու սենց կեղծ համաձայնվել ամբողջ աշխարհի հետ, որ հիմա հայկական ժառանգությունը մեկ էլ ալբանական է դառնում, ամբողջ աշխարհի ցույց, վերջը կլինեն, չէ՞, գիտնականներ, որ չեն կարող քնել ուղակի հանգիստ գլուխը դնեն բարձին, ասեն սպիտակ սպանդը ինչպես ասում են, ոնց կարելի է, ի վերջո։ Կարծում եմ, որ այս մեր փոքր հնարավորությունն է, որ մենք կարող ենք որոշ ոլորտներում ինչ որ բաներ անել։ Ես շատ դրական եմ դրամադրված, որ մեր մոտ կստացվի, որովհետև նախ երկիրը որտեղ, որ ես չգիտեմ ոնց են ընտրել ամբողջ Եվրոպան, ընտրել են Ռումինիան և Բուխարեստը, ինչու որտեղ իմ համար Ռումինիան դա մի ֆանտաստիկ հայկական երկիր է, մենք ունենք շատ լավ հայկական համայնք Ռումինիայում, մենք ինքներս որպես մշակութային կենտրոն եւ մեր վարպետները եւ բարի համույթները եւ ընդհանրապես մենք այս ազգային սիրողներովս շատ հաճախ ենք Ռումինիայում լինում ցուցադրությունների, ասեմ, որ իմ համար մեր սիրելի կաթողիկոս Վազգեն, որ ծագումով Ռումինիայից էր, եւ այնպես եկեղեցի ունենք այնտեղ, եւ գնում ես եկեղեցուն կից պատմության թանգարանը, դու տեսնում ես, թե մենք ինչ պահոցներ ունենք, մի տեսակ Ռումինիան քեզ տենց լավ հայ ես, կում հայկական փողոց ունենք, Ստրադա Արմենեսկու փառատոն ունենք, որը հենց հայկական փողոց է կոչվում, շատ լավ եկեղեցի ունենք, հզոր համայնք ունենք, երկու պատգամավոր ունենք, եւ հենց այնպես շի որ ընտրվել է հենց, չէ, իրանք այս ամենի մասին տեղյակ չեն, այդ մենք հայերս գիտենք, որ մենք Ռումինիայում հզոր ենք, որ իրանք բարձրաձայնեցին, որ ես սենց ուրախացա, որտեվ պատկերացրեցի, որ այդ մրցանակաբաշխության ժամանակ բնականաբար ես մերոնց կասեմ, այսինքն հայկական համայնքի բնականաբար տեղյակ կպահես, որ երկիրը գնում ենք, ինտեգրվում են, չէ՞, մեր գործունեության։ Ու այսինքն մենք կարողանանք այնտեղ այդ բեմում նաև շոու անենք, ցուցադրություն անենք, մեր այդ գեղեցիկ տարազները, եւ որտեվ սա տրվում է մեզ ոչ թե որտեվ մենք օգնում ենք փախստականներին, այլ որ մենք այդ օգնության մեջ մշակութային ժառանգություն փոխանցելու գիտելիքն ենք դնում, ոչ թե մենք օգնում ենք ապրել, այլ մենք մեր ժառանգությունն ենք փոխանցում, ժառանգությունն ենք հիմնավորում, որ մշակույթը հենց մեր ինքնության հիմքն է, չմոռանանք։ Հա, ու այդ նեղ պահին, որ մենք չենք մտածում մարդու ֆիզիկական գոյի մասին, այլ հոգևոր սնունդ ենք փոխանցում, ոնց որ էսրա համար է մեզ մրցանակ տրվել, իսկ Ռումինիայում կազմակերպել էլ ավելի ոնց էր ճող ցույց տալ այդ ամենի իմ համար գոնե շատ ցանկալի է եւ հեշտ, որովհետեւ մենք տենց Ռումինիայի հայերի հետ ինչ որ շատ լավ ենք, շատ կապված ենք ու շատ հզոր ենք մենք Ռումինիայում։ Իսկ ստեղծարար դրախտ կոչվող ծրագիրը լինելու է շարունակական։ Մենք գրում ենք դրամաշնորային ծրագրեր, որպեսզի, որտեղ մենք հասարակական կազմակերպություն ենք, ու ինչքան էլ մենք արդեն հայտնի ենք, ունենք մեր բրենդերը եւ այլն, վաճառվող ենք, բայց մեկը ՀԿ ենք ու մեր մոտ մարդասիրություն, անվճար գործունեություն միշտ շատ է։ Հետո մեր պրպտոցը տարբեր ոլորտներում ենք աշխատա, որ մեր մոտ միշտ ինչ որ process է, դու անդադ նոր մարդ ես ինտեգրում, ազգագրագետ, պատմաբան եւ այլն, դու չես կարող ֆինանս ունենաս այդքան մարդու համար։ Հետո պրոյեկտ է, չէ՞, ամեն ինչը։ Ինչ ենք անում, մենք միշտ փնտրում ենք դրամաշնորներ, որպեսզի մեր գաղափարները կարողանանք իրականացնել, բայց մենք երբեք կախված չենք դրամից, որտեղ որ դու սկսվել ես 0 դրամով ու հասել ես, դու կապ չունի, էլի փող կա, չկա, մեր մոտ մենք մեկը գործը անում ենք, այսինքն մենք երբ որ սկսեցինք մեր նախագիծը, մենք դրամաշնոր չենք շահել, մենք արդեն մարդկանց կրթում ենք, բայց սկսել ենք առանց ոչ մի բան, բայց դիմում ենք դրամաշնորների, որտեվ նաև մեր կենտրոնի սկզբունքներից մեկը սենց է, մարդը չպետք է անվճար գործունեություն ունեն, այսինքն կամավորը անգամ որ մեր մոտ գալիս է, ինքը ուշ թե շուտ պետք է վճարի, որտեվ անընդհատ անվճար գործունեություն դու այդ շահագործում ա դառնում, դա չի կարող հաճելի բան լինել, մարդը ժամանակ ա ծախսում, դժվար ա Հայաստանում ապրել, ամեն ինչ շատ փոխված ա, եւ մենք փորձում ենք ամեն ինչ անել, որ բոլոր մարդիկ վաստակող լինեն, հա, անկախ նենց իրանք դրամաշնորի շրջան
ժամանակներում են, թե ոչ։ Ու այս միտումը կար, որ մենք սկսել ենք, բայց գտնում ենք դրա համար շնորներ, որպեսզի շարունակենք։ Գտանք, շարունակեցինք, հիմա ավարտին ենք հարցնում, եւ եթե այս պարգևներ ստացանք, դե իրանք, գիտեք, իրենք հարց տվեցին։ Իսկ եթե պարգևը ստանաք, ինչ կանեք, ես շատ անկեղծ բարձրաձայնեցի, որ շատ մեծ իրավ ին վրա կծախսեի, բայց ավելի լավ է ծրագիրը շարունակենք։ Այդ մենք շարունակելու ենք սենց դրանից, որտեղ ընդամենը 3 առարկա ենք դեր կարողացել փոխանցենք, նենց որ արդեն ունենք ձևավորված վարպետներ, հա, նոր 8 ամսվա մեջ մենք ձևավորեցինք ընդամենը 3 առարկայից, բայց մենք ունենք եւս դեռ 7 առարկա, որ փորձելու ենք փոխանցենք։ Լիլիթ, իսկ արդյունքը այդ 8 ամսվա, բացի այս մրցանակից, հա, Եվրոպայում մեր հայ անունը, Արցախի անունը բարձրացնելուց, արդյունքներն արդեն շոշափելի նյութական կան բարպետներ, որոնք արդեն անցել են աշխատանքի եւ իրենց հացը, իրենց ֆինանսը կարող են վաստակել։ Այո, եւ ասեմ, որ սա 23-ից չի սկսվել մեր այս արդյունք տալը, մենք 20-ից, երբ որ կար հադրութը Շուշին վերձորը, մեր թիմը առաջինը համալրեցինք, որտեղ մենք նախ պետք ունեինք կադրերի, հետո շատ արագ գտանք մարդկանց, իրանք մեզ գտան, ովքեր ուզում են մեր հետ աշխատեն, ու մենք համալրեցինք 6 հոգի տերյան կենտրոնում հայտնվեց փաստացի այդ պահին այստան եկած տեղահանվածները, եւ հիմա մենք արդեն ունենք եւս ընտրություններ, ամսի 27-ին ենք վերջացնում ծրագիրը, որ կոչվում էր կրթիր կրթողին, եւ այո, ունենք արդեն պատվերներ ձևավորված, որ մեր նոր թիմակիցների համար են։ Ունենք նաև նախագիծ, որտեղ կավագործական արվեստանոց ստեղծվեց եւ մեր սովորացած մարդիկ են աշխատում, ու ես կարծում եմ, որ շատ ցուցադրական հաջող պատմություն է, որտեղ չկա ավելի լավ որակի կավ, քանց մեր կերամասարտին այսօր արտադրում, բարձրաձայն ասեմ, որ մի տարում այս որակի հասնել, այդ ֆանտաստիկ հաջողություն է, ու եթե մի տարի առաջ ես տընց փնփնթում էի նկարչության որակի կավի ծանրություն ես կոմենկում, հիմա ուղղակի ֆանտաստիկ որակ են հասել, ու ես ես ասեմ, մարդը, ով որ Հայաստանում համարեց իր հայրենիքը, այսինքն տեղահանվեց եկավ, ոչ թե տրամպլիներ, այլ փոքր ես մնում եմ ստեղ Հայաստանի իմնա, այդ մոտեցումով իրենք փոքրտի ինտեգրվում են ու ունեն հնարավորություն մեր հետ աշխատելու ու լավ ամուր հոգեվիճակում գտնվելու։ Իսկապես ամ մեծ ձերկերում հաջողություն, հաղթանակ, երազանքի իրականացում, չգիտեմ, այդ հոգեվիճակը մի քիչ բարերով արտահայտելը կարծում եմ բարդ է, բայց բրավո ձեզ ու արժանին մատուցենք ձեզ, ձեր թիմին ու ձեր մտածողությանը նաև։ Այսպես հնչեցնենք վերջին հարցը, քանի որ բոլորս այսօր գնահատում ենք ժամանակի կարևորությունը, այ այն մարդիկ, մեր հայրենակիցները, ովքեր ուզում են միանալ ձեր թիմին, վարպետանան եւ սովորեն այն արհեստը, որը դուք եք առաջարկում, ժամանակային առումով ամենաքիչը որքան է հարկավոր, որպեսզի նրանք ունենան որոշակի վարպետության աստիճան եւ սկսեն գործել։ Իրականում շատ բոլոր արվեստագետները իմ հետ կհամաձայնվեն, որ շատ ինդիվիդուալ հարց է, այսինքն մարդու մտքին տեղ լինի, մարդիկ կան, որ շատ մեծ ցանկություն ունեն, մեր արվեստանցից չեն դուրս գալի կամ անթատ մի անգամից են դառնում թիմակից։ Մարդիկ կան, որ կարող են չգան էլ YouTube-ով մեզ նայեն դառնան, որտեվ գիտեք մարդու ցանկությունը ինչ մեծ սարեր է շուրջ տալիս, ու եթե դու ուզում ես մի բան սովորես, դրա համար հեչ պետ չի ոչ մի տեղ գնալ եւ այլն, դու կարող ես ուղակի լինես կամ հենց մեզ հետևես էլ ուղակի, դրա համար նայեք մինիմում դասընթացը, որը որ քեզ կտա որակ, երամսյայա, բայց դու դե 3 ամսում թե ինչ արդյունքի կհասնես, դու կարող ես լնես արդեն շատ հմտություններով եւ կարող ես լնես այն, որ այնքան որ մի բան սովորել եմ, ներքին, այո, ու ինձ թվում է, որ յուրաքանչյուր մասնագիտության մեջ հա տենց դա վստահաբար, եւ վերջում են հասցե խնդրում եմ մեզ հայտնեք, որտեղով որ այցելելու ենք եւ արցանց քվյարկելու ենք Տերյան մշակութային կենտրոնը, հասցեն սիրով տրամադրենք, որպեսզի մենք էլ մի որևէ կերպ ներդրում ունենանք, այո, հասցեն, կարծում եմ, որ Տերյան մշակութային կենտրոնը պետք է մտնել այցելել Facebook-ում եւ Instagram-ում, ինչպես նաեւ իմ անձնական, որտեղ ես անթադ բացատրում եմ, թե դա ոնց պետք է անել,
Եվ այնտեղ կա ընտրելու ձև, կարգ գոյություն ունի, որ դու պետք է անպայման email ունենաս, որ ստանաս իրազեկումը, որ դու արդեն քվեարկել ես, եւ չպետք է ընտրես միայն մեզ, մեզ պետք է ընտրես առաջին սանդխակում, բայց եւս երկու ընտրություն պետք է անես, կարող ես պայմանական, բայց կարող ես նաեւ համակրելով ընտրել, գիտակցելով, այսինքն, եւ պետք է անպայման նամակը վերջում սպասել ստանալ այդ cover vote-ը, որ ձեր ձայնը ընտրված է, ընդունված է։ Նոր, այսինքն մարդիկ, ովքեր կուզենան քվեարկեն, ազատ կմտնեն մեր սոցիալական էջերը, որոնք բաց են բոլորի համար, համել մի հատ կգրանցվեն մեր պատվիշիկների կահելացնել, ու այսքան բան։ Լավ, շնորհակալ ենք ձեզ, հիշեցնենք, որ մեզ մոտ աղավարում է դեր այստեղ Տերյան մշակութային կենտրոնի ղեկավար Լիլիթ Մելիքյանը, ձեզ բրավո, ձեզ շնորհակալություն եւս մեկ անգամ, հետեւեք նրա IG-ին, հետեւեք Տերյան մշակութային կենտրոնի Instagram-ն ու Facebook-յան էջերին ու այն կարևոր հայտարարություններին եւ ձևերին, որոնք իհարկե պետք են ճիշտ քվեարկելու համար։ Այսքան շնորհակալություն, որ ժամանակ գտաք միացաք, մեզ կհանդիպենք վարկյաններանց բարև երկիր եւս մեկ անգամ։Շարունակենք ընկերներ եւ խոսենք մեր շատ հետաքրքիր եւ պետքական նաեւ ու կարեւոր էջերից մեկի մասին, որ կոչվում է օգտակար է, բնականաբար ամեն մարդ սիրում է հենց ինչպես ասում են սեզոնային մրգերը, որովհետև մեծ հաճույքով ենք թեկուս կարճատել, բայց այդ հատվածում ուտում եւ օգտակարը քաղում հենց այդ մրգերից։ Եվ ասա, հիմա շատ ակտուալ է, չէ՞։ Այո, հենց առանց այդ մրգերի անհնար է պատկերացնել որևէ բացօթյա, ասա, խնջույք, առանց մրգերի։ Այսքան շատ սպասելի են մեր սեղաններին ամեն դեպքում։ Համենայն դեպս սեխը այն եզակի մրգերից է, որի հետ որևէ այլ բան խառնելը ինչ որտեղ շատ մեղր է։ Մեղրը եւ սեխը կարող են ձեզ հասցնել հիվանդանոց, իրենի հեռուստադիտողներ զգույշը։ Ինչու, ինչպես եւ ինչն է ի վերջո օգտակար, հենց այս էջի միջոցով խնդրեմ։ Հատկապես ամռան ամիսներին համեղ եւ բուրավետ սեխը կարծես թե մեծ պահանջարկ ունի։ Այն կարողանում է հագեցնել եւ ծարավը, քանի որ շուրջ 90%-ով բաղկացած է ջրից, եւ հագեցնել քաղցը։ Մարդու օրգանիզմին անհրաժեշտ տարբեր միկրոտարերի շնորհիվ։ Այս մշակաբույսի մեջ մեծ քանակությամբ ասկորբինաթթու եւ ֆոլաթթու կա։ Կարևոր է նշել նաեւ, որ ասկորբինաթթուն ըստ էության նույն վիտամին C-ն է, որն օրգանիզմը պահում է տոնուսի մեջ եւ ամրապնդում իմունիտետը։ Ինչ վերաբերում է ֆոլաթթվին, ապա այն օրգանիզմում պահպանում է երկաթի մակարդակը։ Ֆոլաթթվի բարձր պարունակության հաշվին սեխը առավել օգտակար է հղիներին եւ կերակրող կանանց։ Այս հյութալի պտուղը հարուստ է նաեւ A եւ B վիտամիններով։ Բացի այդ, այն ֆոսֆոր, քլոր եւ յոդ է պարունակում։ Նրանում առկա A եւ C վիտամինները հզոր հակաօքսիդանտներ են եւ օրգանիզմը պաշտպանում են ազատ ռադիկալներից, որոնք վնասում են DNA-ի մոլեկուլները եւ բորբոքային ռեակցիաներ են առաջացնում։ Ավելին, այդ հակաօքսիդանտները կարող են խոչընդոտ դառնալ քաղցկեղի, սրտանոթային եւ այլ հիվանդությունների զարգացման համար։ Սեխը նաեւ դրական ազդեցություն ունի մարսողության վրա։ Նրանում առկա բջջանյութը եւ ջուրը նպաստում են մարսողությանը եւ խոչընդոտում փորկապության առաջացումը։ Շատ լավ միջոց է տեսողությունը լավ վիճակում պահելու համար։ Այն պաշտպանում է կատարակտայի եւ մոլեկուլյար դեգեներացիայի զարգացումից։ Որպես այդպիսին սեխը հակացություններ չունի, բայց հատկապես ամռանը, այլ սննդամթերքի հետ համադրությամբ կամ շատ շոգին, սեխը կարող է սննդային թունավորման պատճառ դառնալ, այնպես որ ամեն ինչ կարելի է օգտագործել չափի մեջ։ Արմինե Վրսոյան, Բարև Երկիր։ Մենք շարունակում ենք սիրելիներս, համարի արդեն բարի կեսօր մաղթենք բոլոր նրանց, ովքեր մեզ միացել են, եւ հատկապես հեռուստաէկրաններին շատ ուշադիր գանվեք, սիրելի ծնողներ, դուք հատկապես մայրիկները, որովհետեւ հայրիկները դե այդ ժամերին լինում են աշխատանքի եւ ոչ այդքան հաճախ են այսօր կիրակի է զբաղվում իրենց երեխաներով։ Այո, այսօր հետեւեք, որպեսզի հետո արդեն քաղեք այսօրվա մեր հարցազրույցի կիրակի չոչանելով կամաց-կամաց հասնեք Այգի գոնե։ Բարեկամներ, մեզ մոտ աղավարում են հայ ծնողների ակումբի հիմնադիր տնօրեն Աստղիկ Զաքարյանը, բարի լույս, եւ ակումբի համակարգող Տաթև Միրզոյանը, ողջույն։ Բարի լույս, բարի գալուստ մեր աղավար։ Ես շատ երկար էի սպասել այս հանդիպանը, որովհետեւ ինձ
մի առանձնահատուկ կերպով է գրավում այս մրցույթը, թե պետի իմ աղջիկը վաղուց անցել է չոչի արդեն տարիքից, բայց շատ գեղեցիկ, որքան նայում ենք տեսանյութերով, ասա, որ մի աննկարագրելի տեսարան է։ Չոչի մրցույթը հունիսի 30-ին արդեն 5-րդ անգամ կանցկացվի, այս անգամ սպորտը և դասական արվեստը խորագրով։ Եկեք մի հատ ամենասկզբից սկսենք, հասկանանք, թե ում հանճարեղ գլխում ծագեց այդ միտքը, այս ուրախ գեղեցիկ մրցույթն անցկացնելու, հետո կշարունակենք։ Որովհետև իսկապես տեսանյութերով մենք հանդիպել ենք ու դրան նայել ենք որպես գեղեցիկ, պարզապես հումորային, ինչ-որ դրվակ կամ ժամանցային դրվակ, բայց մեր մտքով չի անցել, որ սա մրցութային կարգ է, սա պրոֆեսիոնալ մոտեցում է ի վերջո։ Պրոֆեսիոնալ մարզիկներ, ճոճոտներ, պրոֆեսիոնալ։ Խնդրեմ, դերևս խոսենք տնօրեն Աստղիկ Զաքարյանի հետ։ Ներկայացնեմ սիրո, որովհետև երևի մեր ամենասիրած պրոյեկտն է, ամենասիրած, ամենագեղեցիկ, ինչու և ինչպես որոշվեց չոչի մրցույթը կազմակերպել։ Մենք հայ ծնողների ակումբը, որ արդեն մոտ 15 տարի եկանք, մենք ծնողների համար միշտ մտածում ենք, ինչ կարելի անել հետաքրքիր, փորձում ենք ոչ թե կրկնել են, ինչ որ ուրիշի մոտ լավ է ստացվում, այլ աջակցում ենք նրանց, ում մոտ իրենց պրոյեկտը լավ է ստացվում, և մեր կողմից էլ փորձում ենք կազմակերպել բաներ, որոնք չկան։ Եվ մենք մեր առաջ դրել էինք խնդիր, հնարել, հա, մտածել ինչ որ մի հետաքրքիր պրոյեկտ, որը երկու խնդիր կլուծի։ Նախ առաջին հերթին կլուծի խնդիրը փոքր երեխաների ներգրավելու, որովհետև ինչպես գիտեք, Հայաստանում հիմնականում ավելի մեծ տարիքի երեխաների համար են նախատեսված միջոցառումները։ Մենք որոշեցինք, որ ուզում ենք փոքրիկների հետ էլ աշխատել, և երկրորդը մենք անպայման ուզում էինք, որ մեր միջոցառումը լինի ծնողների համար ընդհանուր, ընտանեկան։ Այսինքն Հայաստանում մենք ընտանեկան և ընդհանրապես, երբ որ ասում ենք ծնող, հիմնականում ասում ենք մայրիկներ, իսկ մեր ակումբը ի սկզբանե եղել է ծնողների ակումբ, որովհետև առաջին օրվանից մենք փորձել ենք ներառել նաև պապաներին։ Կարող եմ հպարտությամբ, այո, արդեն նշել, որ մենք ունենք շատ ակտիվ պապաներ, և դուք էլ հաստատ նկատել եք, որ վերջին տարիներին հայրիկների մասնակցությունը առհասարակ ծնողաբարման մեջ բավականին մեծացել է։ Եվ այսպես ես ու Տաթևը երկար քննարկեցինք, մտածեցինք, իսկ ուրիշ փոքր երեխան ընդհանրապես ինչ կարող անի, որ ինչին մասնակցի։ Ոնց մտածեցինք, հասկանանք, որ միայն չոչն է, որ երեխան կարող է անել։ Այսօր ձեր հանճարեղ գլուխներում է ցակ։ Բայց հետաքրքիր է, երբ ասացիք, որ փոքր երեխաների համար զբաղմունք չկա, ինձ հետաքրքիր է այդ մրցույթի ընթացքում այդ մի քանի ամսական երեխաները կիսում են այդ ուրախությունը, հասկանում են, որ որևէ բան կատարվում է։ Ավելի մայրիկներն են ուրախանում։ Իհարկե ավելի գիտակցաբար մոտենում են ծնողները, բայց ես այստեղ մի փոքր ուզում եմ հայրիկների թեման ներողություն շարունակել, որովհետև ձեր բացման խոսքի մեջ ասացիք, որ հայրիկները աշխատանք են լինում, չեն զբաղվում երեխաներով։ Մեր միջոցառումը ցույց է տալիս, որ հայրիկներին, եթե ներգրավում ես, իրանք մեծ սիրով մասնակցում են, և միջոցառմանը 90% հայրիկները ներկա են, հայրիկները բաց են թողում երեխաներին, մայրիկները կանչում են իրենց մոտ, և այսպես մեզ համար շատ հպարտանալու դա թեմա է, որովհետև հայրիկը, մայրիկը, տատիկ, պապիկներ, մորաքույրներ, հորաքույր, բոլորը գալիս են այսպես ընտանիքներով իրենց փոքրիկին երկրպագելու, ոգևորելու, հա, շատ ընտանեկան մեծ տոն ու խանդավ արդյունք։ Իսկապես այդպես է, իսկապես մենք շատ այսպես իրար մեջ որ քննարկում ենք, այս հպարտության զգացում ենք ապրում, որովհետև շատ երեխաներ նույնիսկ իրենց 1 տարեկանը չեն նշել, բայց մասնակցում են, այսպես դեմք են դառնում այս միջոցառման։ Ինքն ամբողջ կյանքի ընթացքում իրենց գիտակցության մեջ դա չի մնա, հիշողության մեջ չի մնա, բայց հաստատ հուշեր, որ վիդեոներով, նկարներով, այսպես առաջին միջոցառումը որպես կմնա ամբողջ կյանքի ընթացքում։ Մի այսպիսի հարց է առաջանում, երբ որ հայտերը ներկայացվում են և մենք որոշում ենք, որ մեր փոքրիկը պետք է մասնակցի չոչի մրցույթին, հա, ճիշտ չի ասում, ահա, նախապես ինչ-որ հանդիպում լինում է մասնակիցների, հանդիպ չեն կանում, հաստինք չեն կանում, ո՞ն է փոքրիկները, ովքեր որ պիտի մասնակցեն, գան նա դեմքով ծանոթանան միմյանց հետ, կամ թե ծնողները մի քիչ ավելի անմիջական լինեն ու համաշփվեն իրար հետ, նախապես ինչ-որ
տարբեր ձևաչափերով թեկուս հանդիպումներ լինի։ Այսինքն պայմանը միայն չոչ անող տարիքի երեխան, պայման կա։ Երկու պայման ունենք, մի պայմանը դա տարիքն է, որ պետք է լինեն 6-ից միջև 14 ամսական, այսինքն 1 տարեկան 2 ամսական միջև, եւ երկրորդ պայմանը, որ երեխան դեռ պետք է չքայլի, միայն չոչանող բալիկ լինի, որպեսզի ազնիվ լինի եւ արդար լինի մրցակցությունը։ Այլ պայման մենք չունենք։ Ինչ վերաբերում է այդ նախապես իրար հետ շփվելուն եւ այլն, փորձը մեր նախորդ 4 տարիների ցույց է տալիս, որ նման խնդիր բացարձակ չլինում, իրենք առաջին անգամ հանդիպում են տեղում մրցույթին, եւ այնպիսի էմոցիաների մենք մեծ սենց բան ունենք, որ բացարձակ խնդիր չի եղել երբեւե, որ երեխեքը հանկարծ հայտ, նույնիսկ մենք այնօր հետ էինք քննարկում, որ 4 տարվա մեջ իմիջիայլոց մենք ունեցել ենք նախորդ տարիներին բոլորը իրար հետ 242 երեխա մասնակից։ Այս տարի էլի 80 մասնակից կունենանք, հետեւաբար մյուս տարի 320 քանի երեխա կունենանք անթանոր մասնակցած։ Պատկերացրեք, որ ամենայն անկեղծությամբ 242 երեխայի մեջից միջև հիմա չենք ունեցել մի դեպք, որ երեխան գնա, կեսից նստի, սկսի լացել, ու մենք չիմանանք ոնց այդ երեխային այդ մրցած դաշտի մեջից բերենք։ Լացը, հա, այդ ուրախությունից է լացը։ Լացելով հնարավոր աննվնվալով գնան, որը միայն վերջին տարին ա եղել, միջև է, չգիտեմ ոնց դա էլ չի եղել, բայց դեպ, որ երեխան ուղակի հիսերիկ լացի նստի, չիմանաս ոնց հանգստացնես, ոնց բերես, նույնիսկ այդպես դեպ մենք չենք ունեցել, շատ ոգևորված իրանք, չգիտեմ ոնց երևի ըմբռնումով են մոտ։ Ինձ թվում է ասեք, ավելի շատ տղա թե աղջիկ չոչորտներն են ավելի ակտիվ եւ հաղթում։ Այդպիսի տարբերակում չեն կարել տանել։ Մենք ամեն տարի վերջում ստատիստիկա ենք անում, բայց տենց հստակ տարբերություն չկա։ Սերային տարբերություն ինչ է, չկա։ Քանի հաղթող է լինում։ Խմբերը 10 են լինում, մենք 80 մասնակից եւ 10 խումբ։ Յուրաքանչյուր անպայման այստեղ կարեւոր է նշել, որ խմբերը բաշխվում են ըստ տարիքի։ Մենք շատ մանրակրկիտ երեխաների ծննդյան օրով նույնիսկ խմբերը այսպես ենք բաշխում, որ մոտ երեխաները տարիքային իրար մոտ լինեն մրցույթի ժամանակ, քանի որ գիտենք, որ նույնիսկ շաբաթները էական տարբերություն են տալիս այդ շրջանում։ Այդ շրջանում, այո։ Եվ լինում է 10 խումբ, յուրաքանչյուր խմբում 1 հաղթող, այսինքն մենք ունենում ենք 10 հաղթող երեխա հոգու դեպքում։ Եվ ի՞նչ է 10 հաղթողների որևէ մրցանակ, որևէ ես ուզում եմ անպայման նշել, որ քանի որ այս մրցույթի ինքը ավելի էմոցիոնալ մաս է, քան այ հենց այդ որ մրցեց, հաղթեց, ուրեմն ինչ որ մի բան, դրա համար մենք մեզ համար մեր ներքին խոհանոցով, հա, մենք ունենք մեզ համար հստակ որոշում, որ նվերներ եւ մրցանակներ պետք է ունենան ոչ միայն հաղթողները, այլ բոլոր 80 մասնակիցները, ովքեր մասնակցում են, այսինքն մեր բոլոր նախորդ 242 երեխաները եւ սպասվելիք մասնակիցները պարտադիր ունենում են մասնակցության սերտիֆիկատ, ստանում են հուշանվեր, շատ գեղեցիկ, որի վրա գրված է ես չոչորդ եմ, չոչորդ 2024 եւ այլն, ունենում են բոլորը նվերներ տարատեսակ, չգիտեմ, խաղալիքներ կամ այլ, այս տարվանը չեմ ուզում շատ մանրամասնել, բայց էլի բոլորը պարտադիր ունենալու են տարբեր նվերներ, իսկ հաղթողներին բնականաբար մի փոքր ավել նվեր է լինում տարբեր ընկերությունների կամ մեր կողմից տրված։ Լենտային մենք ամենասիրած մեր բան են հաղթողի լենտերից, որի վրա գրված է ես չոչորդ եմ։ Իսկ քանի մետր է հաղթահարում։ Չոչուղին 5 մետր է։ 5 մետր։ Այսինքն շատ հետաքրքիր է նաև ընթացակարգը։ Ինչպես հասկացանք, մայրիկը բաց է թողնում, գնում է երեխան հայրիկի մոտ։ Իրենք են որոշում, այդպես կանոն չունենք ով բաց։ Կամ գուցե այնքան պրոֆեսիոնալը պետք չէ մեկը սպասի։ Այս կանոններ ունենք, հստակ կանոններ ունենք, մենք ուզենք ստարտիգից եւ ֆինիշի ավարտիգից, եւ ծնողը ունենք հստակ կանոններ, դրա համար նաեւ ունենք մրցավարներ, ովքեր հետեւում են կանոններին։ Օրինակ, ծնողը իրավունք ունի երեխային շատ առաջ դնել, որովհետեւ անգամ կես մետր, մի մետրը չոչի դեպքում կարող է էական լինել։ Բայց նաեւ կառավարել երեխան։ Չէ, ամենասկզբից, երբ որ ստարտի մոտ երեխային դնում են, պետք է հենց գծի մոտ դնեն, ոչ թե օրինակ շատ խորը։ Ունենում ենք դեպքեր, որ երեխան գնում է հետ է գալիս։ Հաղթողը ամենակարևորը, որ հաղթում է այն բալիկը, ով որ առաջինը կհատի վերջի գիծը, ֆինիշի գիծը, եւ բացարձակ էական չի, ինքը կհատի ձեռքով, տուտուզիկով կնստի, թե կպտտվի փորիկով, կկպնի, կարեւորը որ երեխան ինքնուրույն հատի գիծը, եւ մենք այդտեղ շատ հետաքրքիր պահեր ենք ունենում, իրավիճակներ, երբ որ երեխան երկու երեխա գալիս են նստում են գծի մոտ, սկսում են իրար հետ խաղալ, եւ կանոնը թույլ չի տալիս, որ ծնողը գրկի երեխային, քանի դեռ երեխան չի հատել, այսինքն եթե ծնողը գրկեց երեխան չի հատել, ինքը դուրս է մնում մրցակից։ Միակ հարցակն է, որ թե խաղում են, այլ ոչ վիճում։ Այո, այո, գիտները
դա կատարյալ արտադրություն կարծում եմ, իսկ այստեղ օգտության է հասնում ներողություն հայրիկների կամ այրիկների բացականչություններ, այդ մեր ամենասիրած պահն է, շատ սիրած պահն է, ամեն տարի մենք սպասում ենք ծնողները, ինչ իրերով են գալու, արսենալ ունեն, պարուսակներով մետ կատարյալ, ամեն ինչ բացի վնասակար և վտանգավոր իրերից, մնացած ամեն ինչ կարող են օգտագործել, մենք դեպք ենք ունեցել փոշեկուլի, փոշեկուլ ձողի, ռոբոտ փոշեկուլի, տնային բույսի, հողով բույս էին անցած տարի բերել, դեպուլտեր, գաջետներ, բանալիներ, բազմաթիվ, սքեյթ ենք ունեցել։ Օրիգինալ տարբերակներից մեկն էր, օրինակ, երբ որ զույգ եղբայրներ էին մասնակցում և մի երեխայի պայրը գնում էր, մյուսին դրել էին վերջում, որ գա մոտը, դեր կանոն չէր խախտել, մենք էլ բնականաբար թույլատրեցինք, բայց հիմա Facebook-ը շատ ողողված է, ամեն ուրեք չոչի մրցույթից են խոսում, և այս հարցս դուք պատասխանեցիք ինչ-իմ տալը, ես կարդում եմ մեկնաբանությունները և իսկապես լիաթվող ծիծաղում, այ մի մայրիկ երևի առաջին անգամ էր մասնակցում, հարցնում էր, թե ինչպես ոգևորել երեխային, այ ձեր նշած, երբ որ ես կարդացի, փոշեկուլ, ճանչ սատկացնելու փայտ և տատիկի հողակ ապրելու, ես վելագարվում էի ուղղակի, կոշիկ ենք ունեցել, լարեր, բազմաթիվ, հեռախոսի լիցքավորման լարեր, բազմաթիվ, շատ է, մենք ամեն տարի ներողություն սպասում ենք այդ պահին, տեսնենք այս տարի ինչ նոր բան ենք ունենալու։ Ամենահավես բանը, ես ուղղակի մի բան կուզեի նշել առիթից օգտվելով, որ մենք ցավոք Հայաստանում ամեն տարի բախվում ենք այդ խնդրին, որ մեր երկրում միշտ ինչ-որ մի բան կատարվում է ու մենք միշտ մտածում ենք ինչքանով է տեղին մրցույթը կազմակերպել, ամենատարբեր առումներով, մեկ COVID-ն էր, մեկ պատերազմական և այլ են տարբեր իրավիճակներում, բայց ինչի ենք միշտ կազմակերպում, որովհետև սա միակ մրցույթն է երևի, երբ որ ամբողջովին դրական էմոցիայի վրա է և դա երեխաների հետ է, ովքեր այնքան մաքուր են, ովքեր այնքան ոչինչի հետ կապ չունեն, որ միակ բանը, որ մենք կարող ենք մեզ թողնել, անկախ նրանից, թե ինչ իրավիճակում ենք, անկեղծ ուրախանալ, դրա համար մենք ոնց որ սենց ամեն տարի այդ էմոցիաների բանի մեջ ընկած, ասում ենք ոչինչ մնացած է, էական չի, սա միակ տեղն է, որ իրենք կան, և գոնե մի քիչ կտրվեն զարորյայից, էլի, այո, այս են ու ցաները։ Եվ մենք էլ այդ էմոցիաների հետևից ընկանք, մոռացանք խոսել ամենակարևորից, խորագրից, այո, դասական երաժշտությունն ու սպորտը, դասական արվեստն ու սպորտը սխալվեց, սպորտը և դասական արվեստը, այո։ Դե չոչ արդեն դասական արվեստը սպորտը։ Նախ մենք շատ կարևորում ենք, որ երեխաների մեջ ճաշակ և ամեն ինչ ձևավորվի փոքր տարիքից, որովհետև են ինչ-որ փոքր ժամանակ դնում ես, դա գրեթե հավերժ կամ մեծամասնությամբ մնում է ամբողջ մեծ տարիքում։ Եվ շատ արագ ընկալվում է։ Այո, այո, եւ շատ ճիշտ է ընկալվում, ենթագիտակցության վրա է անգամ այդ դեպքում ազդում, եւ մենք հասկացանք, որ մենք այսօր այդ խնդիրը կարող ենք նույնիսկ մենք մեր կողմից փորձել լուծել։ Եվ այս տարի մենք համագործակցում ենք օրինակ կոնսերվատորիայի հետ, կոնսերվատորիան մեծ սիրով որոշեց, որ կտրամադրի երաժիշտներ, իրենք հյուր կգան, և մենք ունենանք դասական և ջազային երաժշտություն այնտեղ, ովքեր ոնց որ խմբի սկզբից և ընդմիջման ժամանակ սկզբից ջազային երաժշտություն կունենանք, հետո դասական երաժշտություն մեր երաժիշտների կողմից։ Եվ բացի դրանից նաև մենք հյուր ենք ունենալու բալերինաներ, բալետի խումբ փոքրիկների, և իրենք բալետի պարկ բալետ կպարեն, և դա ինչի ենք արել, որ այդ փոքրիկ երեխաները, ովքեր նույնիսկ չեն էլ հասկանում, չեն գիտակցում, միևնույն է, իրենք լսում են որակյալ լավ երաժշտություն և այդ ամենը կարծում են, և տեսնում են գեղեցիկը, տեսնում են ճիշտը, և կարծում ենք, որ մի գուցե մի օր ինչ-որ մի լավ բանի մեջ մենք մեր փոքրիկ ինչ-որ լուման կունենանք։ Վերջին հարցը կարճ պատասխան, բայց իհարկե բովանդակալից ու եթե չունենք ավելացնելու բան, կավարտենք մեր հարցազրույցը, հայ ծնողների ակումբ և որպես հիմնադիր տնորեն Սիրելի Աստղիկ ցանկանայի մեզ հետ կիսվել այն կարևոր գիտակցական սանդղակի մասին, որ դուք տեսնում եք այսօրվա հայրիկների, այսօրվա մայրիկների մեջ, արդյոք թվացյալ այսպես բաժանությունների ֆոնին, որոնք շատ են և այլ են և այլ են, տխուր թեմայի չեմ ուզում շատ մանրամասնեմ, բայց նա զուգահեռ, ինչպես տեսնում ենք նաև կան ծնողներ, ովքեր քաջ գիտակցում են ինչ է ծնող լինելու բերկրանք ու նաև դրա պատասխանատվությունը, դժվարությունը և այդ առաքելությունը, որ դրված է իրենց ուսերին։ Ինչ կասեք երիտասարդ ընտանիքների ու հատկապես բնականաբար ծնողների մասին, որքանով են նրանք գիտակցված կազմում ընտանիքներ և ունենում սիրո շարունակություններ։
Իմ անձնական կարծիքով մենք այսօր ծայրահեղությունից ծայրահեղության մեջ ենք գտնվում, որովհետև մի կողմից մենք ունենք ծնողներ, ովքեր միևնույն է, դա ասում են որպես երկրորդ երրորդական, երեխային սիրել, երեխայով զբաղվել, դա երեխայը կմեծանա ոնց որ բոլորը, եւ ունենք դրա մյուս ծայրահեղությունը, երբ որ մտածում են եւ իրենց պատեպատ են տալիս, բնականաբար սիրուց ելնելով, ոնց անենք, որ մեր մի տարեկան երեխան ճիշտ էտիկա ունենա, ճիշտ զարգանա, զարգացնի է, տանեն է զարգացման կենտրոնեն, զարգացման կենտրոնը, դա էլ մյուս ծայրահեղությունն է, բնականաբար դրա կարիքը երբեմն կա, բայց մենք մոռանում ենք, որ առաջին հերթին պետք է երեխային ուղղակի սիրել։ Եթե այո, որովհետև սերը եւ մեր մոտ սերն էլ շատ ծայրահեղ, այսինքն մենք կարծում ենք, որ սերը դա լավ հեռախոսն է, լավ գադջետն է, բայց ըստ իմ անձնական կարծիքի եւ կարծում եմ մեզ հարցում շատ ենք խոսել Տաթևնել համաձայն, մեր կարծիքով սերը առաջին հերթին դա երեխային քարսիթով տեղափոխելն է, դա երեխային ժամանակին բժշկի տանելն է, ոչ թե ես իրան սիրում եմ X-ուրին կանեմ։ Այսինքն մենք սերը մի քիչ տարբեր ենք տեսնում, բայց մենք լինելով մեր ոլորտում արդեն 15 տարի, մենք տեսնում ենք շատ մեծ տարբերություն, այն ինչ որ 15 տարի առաջ կար, մեծ խնդիրները այսօր լուծված են, մենք տեսնում ենք ընտանիքներ, ովքեր ամբողջ ընտանիքով են մտածում երեխայի ծնողավարման թեմաներով եւ միասին են աշխատում երեխայի հետ եւ երեխայի վրա։ Այնպես որ մեր կարծիքով մենք բավականին լավ զարգացում ունենք այս ոլորտում այս թեմաներում եւ կարծում ենք, որ մի քիչ էլ մեր օգնությամբ միգուցե կարողանանք ավելիին հասնել։ Եվ քանի որ այսօր ցավալիորեն, բայց շատ շատերից կյանքը անցնում է սոցիալական ցանցերում, ես ինքս լինելով ակումբի անդամ, իհարկե ոչ ակտիվ, բայց հետևելով, կարդալով, հատկապես մեկնաբանությունները, ինչ է անհանգստացնում ծնողներին եւ ինչ խնդիրներ եք բարձրաձայնում ու լուծվում են նաեւ այդ խնդիրները, իսկապես հրաշալի ու ողջունելի գործ եք անում, ձեզ իհարկե շնորհակալություն որպես ծնող այս դեպքում, Տաթև ավելացնելու ինչ որ ես էստեղ մի բան ավելացնեմ, ուրեմն քանի որ հիմնական մեր թեման չոչի մրցույթներ եւ այս տարի հոբելյանական 5-րդն է, այս տարի շատ դեպքեր ունեցանք, որ մեր նախորդ չոչորտների քույր եղբայրներն են գալիս։ Ահա, Եվ այստեղ ընտանիքի գաղափարը, ընտանիքի ամրությունը կարելի է սրանով էլ բնորոշել, որովհետև համոզվում ենք, որ ընտանիքները լինում են դեպքեր բաժանությունների անախորժությունների, բայց մենք գրեթե երևի 10 երեխա ունենք, որ քույր, փոքր քույր ու եղբայր են, մեր նախորդ չոչորտների հաղթողել ունենք իմիջայլոց, այսպես ինչպես որ ամեն ինչ այդքան վատ չի, ինչքան թվում է։ Ժառանգաբար, ժառանգաբար փոխանցվող եւ շարունակական մրցույթ է սա։ Չեմպիոնները ծնվում են այո, ընտանիքում ոչ մենակ։ Ես արդեն պատկերացնում եմ իրոք այն հեքիաթային ու խանդավառ տրամադրությունը մտոլորտ միջավայրը, որ կստեղծվի այն վայրում, որտեղ որ լինելու է մրցույթը։ Շատ եմ, մենք բոլորին ներերություն ձեզ էլ մենք հրավիրում ենք, մենք բացի չոչի բուն մրցույթից դուք էլ սիրով եկեք, տեսեք ձեր աչքերով, եթե երեխաների հետ գաք շատ ավելի լավ, որովհետև չոչի հարակից տարածքում մենք ունենում ենք տաղավարներ, զբաղմունքներ բոլոր տարիքի երեխաների համար, մեզ հյուր եկած երեխաների համար, անվճար երեխաները կարող են շատ հետաքրքիր ինքը էքսպոյի նման չի, ինքը զբաղմունք է, եւ տարբեր ընկերություններ ներկայացնում են իրենց տաղավարները, իրենց զբաղմունքները, շատ հետաքրքիր է լինել։ Լիարժեք ժամանցային ես ձեզ խոստանում եմ ստանալ գեր էմոցիոնալ օր եւ երեկո, հունիսի 30-ին ժամը 5-ին կսպասենք ձեզ եւ բոլորին։ Երազայգում ունիսի։ Այո, բարեկամներ, այսօր չմոռանանք, որ ունիսի 23-ն է, ընդամենը 1 շաբաթ, հետևեք այդ ծնողների ակումբի Facebook-յան էջին, հեռախոսահամարներով զանգարեք, մի խոսքով միացեք այս տոնին, այս հեքիաթին, որպեսզի ունենանք ամենահիշարժան ու վառ օրերից մեկը։ Հայ ծնողների ակումբի հիմնադիր տնօրեն Աստղիկ Զաքարյան եւ ակումբի համակարգող Տաթև Միրզոյան, ձեզ բրավո եւ ձեզ շնորհակալություն։ Գնացեք մեզ հետ, բարև երկիր եք մեկ։
Բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, եթե հենց նոր եք մեզ միացել, հետաքրքիր պահի եք միացել ինչ խոսք, մենք խոսում էինք Չոչից, այն ամենագեղեցիկ ժամանակաշրջանի երեխաների, հա, երբ նրանք չեն քայլում, թոթովախոս են եւ Չոչ են անում, դա կարծում եմ այնպիսի տեսարան է, որ չկա դրա նմանը հավասար գեղեցիկ, եւ ոչ նրանք Չոչ անելով կհասնեն իրենց նպատակակետին, մենք ինչ ենք անում այս եղանակին, արդեն պլանավորում ենք մեր հանգիստը, որոշում ենք քարտեզի վրա, թե ենք գնալու այս տարի հանգստանալում։ Եվ այստեղ հետաքրքիր է, որ երբ գնում ենք որևէ երկիր, միշտ ուսումնասիրում ենք այնտեղի պատմամշակութային վայրերը, հետաքրքիր այգիներ, փողոցներ, բայց երբևէ մեր մտքով չի անցնում, այ օրինակ քո մտքով անցնում է ուսումնասիրել այդ երկրում գրված, չգրված կանոններ, էթիկետի կանոններ, ինչ է կարելի անել ենթադրենք փողոցում կամ այգում կամ ռեստորանում, այ դու ուսումնասիրում ես այդպիսի բաներ։ Չեմ ուսումնասիրում, բայց թվացել է, այսպես անզեն աչքով երբ նայում ես, փորձում ես մակերեսային ինչ-որ ինֆորմացիա ունենալ, բայց ավելի մանրամասն իհարկե մենք այսօր կփորձենք ներկայացնել մեր գործընկերուհու միջոցով սպասված էջ էթիկա եւ էսթետիկա բարեկամներ, այո, տարբեր երկրներում կարևոր ու չգրված կանոնների մասին։ Շուտրեմ։ Բարի լույս, սիրելի հեռուստադիտող։ Ես ուրախ եմ, որ դուք ձեր օրը կրկին սկսել եք մեզ հետ։ Նշանակում է ժամանակը նաև խոսելու այն կարևորի և գեղեցիկի մասին, ինչը մեր կյանքը դարձնում է ավելի հետաքրքիր։ Շատերը սիրում են ճանապարհորդել տարվա տարբեր եղանակներին, բայց շատերն էլ հենց ամառն են դիտարկում, որպես ճանապարհ գնալու և աշխարհ տեսնելու հնարավորություն։ Եվ այսօր էթիկա և էսթետիկայի շրջանակում ես առանձնացրել եմ տարբեր երկրների հետաքրքիր կանոնները և ավանդույթները։ Երբ մենք ընտրում ենք որևէ երկիր, ապա պետք է նախապես տեղեկանանք հատկապես կրոնից բխող կանոնները, ինչպես նաև ազգային ավանդույթները, եւ այս դեպքում մենք կարող ենք լիարժեք վայելել մեր հանգիստը։ Եթե օրինակ Ռուսաստանում մենք մեզ այդքան խորտ չենք զգա, քանի որ հետխորհրդային ժամանակներից ունենք ընդհանուր գծեր, իսկ օրինակ ամերիկան բազմազգու բազմամշակույթ երկիրը, եւ մենք մեր ինքնությամբ կարող ենք հանդես գալ, գլխավոր պահանջը քաղաքակիրթ եւ ուշադիր լինելն է, ապա կան երկրներ եւ մշակույթներ, որտեղ մեզ համար գուցե անսովոր, բայց շատ պարտադիր կանոններ կան։ Ձենք մեր հարևան Վրաստանից, այնտեղ շատ ընդունված է բարձր ձայնով ձեռքով խոսելը, այնպես որ դուք եք լինելով ոչ պակաս էմոցիոնալ հայ, կարող եք այդպես վարվել։ Վրացիների մոտ սեղանի շուրջ ամենակարևոր կանոնը կենացները լսելն է, այդ ընթացքում առանց խոսելու և ուտելու, բաժակը ձեռքում պահած։ Վերջին տարիներին ես նկատել եմ, որ հայերը շատ են սիրում գնալ հատկապես Արաբական Միացյալ Էմիրություններ, Աբու Դաբի կամ Դուբայ։ Հենց այստեղ պետք է ուշադրություն դարձնել կրոնից բխող կանոններին։ Եթե դուք որոշել եք գնալ Աբու Դաբի կամ Դուբայ, ապա պետք է իմանալ, որ տրանսպորտում եւ հասարակական շատ վայրերում կանանց եւ տղամարդկանց համար կան առանձնացված հատվածներ։ Օրինակ, ավտոբուսի մեջ կանայք նստում են դիմացը, տղամարդիկ հակառակը։ Բայց այստեղ կարևորը այն է, որ դուք նայեք վահանակների եւ գրությունների առկայությանը. Only for women. Թե մայրաքաղաք Աբու Դաբիում, թե Դուբայում սովոր են զբոսաշրջիկների ներկայությանը։ Նրանք ձեզ նկատողություն գուցե եւ չանեն, բայց մարդկանց փոքրինչ վավաշոտ հայացքներից դուք արդեն կհասկանաք, որ հայտնվել եք այնտեղ, որտեղ իրավունք չունեիք։ Մենք բոլորս գիտենք, որ մահմեդական երկրներում ընդունված է, որ կանայք կրեն շատ փակ հագուստ, այդ թվում գլխաշոր։ Իհարկե զբոսաշրջիկներին, օրինակ Արաբական Միացյալ Էմիրություններում չեն ստիպում կրել հեջաբ, բայց եթե դուք ուզում եք ծանոթանալ նրանց մշակույթին, այցելել մսկիթներ, ապա պետք է մշտապես իմանալ, որ այնտեղ պարտադրված է կրել ինչպես փակ հագուստ, այնպես էլ գլխաշոր։ Հակառակ դեպքում ձեզ ուղղակի թույլ չեն տա մուտք գործել մսկիթի տարածք։ Ի դեպ, նաև նույն կանոնները տիրում են մեր հարևան և բարեկամ Իրանում։
հիմա արդեն անդրադառնանք եվրոպական երկրներին։ Ֆրանսիայում օրինակ ընդունված չէ մատուցված սննդին ավելացնել աղ կամ պղպեղ։ Դա դիտարկվում է որպես վիրավորանք։ Ֆրանսիայում նաև շատ սիրում են գինու և սննդի ներքո երկար զրույցներ ծավալել և սեղանից անհիմն ու առանց բացատրության հեռանալը ողջունելի չէ։ Նույն Ֆրանսիայում կա նաև մի հետաքրքիր չգրված օրենք։ Այնտեղ չի կարելի նվիրել լիլիա ծաղիկները, քանի որ դրանք միայն սգո արարողությունների համար են։ Իսկ լիլիաներ դուք հանգիստ կարող եք նվիրել, օրինակ, Իտալիայում, բայց Իտալիայում էլ կան իրենց բնորոշ կանոնները։ Այնտեղ կաթով սուրճ կարելի է պատվիրել միայն մինչև կեսօր։ Ես վստահ եմ, դուք սուրճի մասին մեր թողարկումներից արդեն այս մասին տեղյակ եք։ Խոսենք նաև Գերմանիա և Հոլանդիայի մասին։ Նրանք ունեն մեկ ընդհանուր նմանություն ավանդույթներում, այնտեղ երբեք չեն ուշանում, որովհետև ուշանալը դիտարկվում է որպես վիրավորանք։ Գերմանացիների մոտ ևս մի հետաքրքիր ավանդույթ կա։ Այնտեղ ափսեի մեջի պարունակությունը հարկավոր է ամբողջությամբ ուտել։ Նրանք մեզ հայերիս բնորոշ ձևով շատ չեն հյուրասիրում, բայց ափսեն դատարկ թողնելը արդեն ձեր պարտականությունն է։ Տեղափոխվենք Ճապոնիա, որտեղ դուք չեք կարող ներս մտնել մարդկանց տուն կոշիկներով։ Հարկավոր է մշտապես լինել ոտաբոբիկ։ Մենք գիտենք, որ Հնդկաստանում ևս կա նման սովորույթ։ Ճապոնիայում շատ հետաքրքիր ավանդույթ կա։ Եթե հյուրը հավանում է տան իրերից մեկը և բարձրաձայնում է, ապա ըստ ճապոնական ավանդույթի տան տերը պարտավոր է այն ձեզ նվիրել։ Եթե դուք նպատակ չունեիք վերցնելու այդ իրը, ապա կարող եք մի փոքր ավելի զուսպ լինել։ Այնտեղից տեղափոխվենք Չինաստան։ Հիշենք, Չինաստանում հյուրը սրբություն է, իսկ իրենց ամենակարևոր իրադարձությունը դա թեյախմությունն է։ Եթե չինացիները ձեզ հրավիրել են թեյ խմելու, ապա դուք չեք կարող հրաժարվել, իսկ թեյախմությունը անցկացվում է հատուկ միջավայրում։ Փոքր սեղանների շուրջ գետնին նստած, որտեղ կամ լռություն է տիրում, կամ շատ հաճելի, ցածր երաժշտություն։ Մի յուրահատուկ կանոն էլ կա Չիլիում, եթե իհարկե կորոշեք, որ մի օր ուզում եք գնալ այնտեղ։ Իմացեք, սննդին ձեռքով դիպչել չի կարելի։ Սովորաբար նման ավանդույթները և կանոնները շատ են և մեկ թողարկման մեջ բոլորի մասին պատմել հնարավոր չէր։ Ես ձեզ առաջարկում եմ որևէ երկիր գնալիս, պարտադիր ինքնուրույն փնտրել և գտնել նման ավանդույթները։ Դե իսկ վերջում ուզում եմ ասել, անկախ կրոնից և ազգությունից, ամենակարևոր ավանդույթը և կանոնը հարգալից լինելն է։ Դե ինչպես ասվում է սիրելի երկում, հենց այսպես էլ ապրում ենք մեր գեղեցիկ տաղավարում, բարեկամներ, մենք բարև երկիրն ենք, ձեզ հետ ենք ավելի քան մեկ ժամ երկիր մեծ հեռուստաընկերության, բայց ամփոփենք կիրակնորյան մեր բարև երկիրը, ձեզ հրաժեշտ ենք, որպեսզի հանդիպենք ապագայում նոր ակնկալիքներով և նոր կարևոր նորություններով։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքան, իհարկե շնորհակալությունների շքերթը մեր սիրելի գործընկերներ։ Երկը չարունակեմ, սա Հայկ Պետրոսյանն է, ես Սյաննա Պողոսյանն եմ, սա բարև երկիր և այսօր հունիսի 23-ն է, բոլորիդ հրաշալի օր եմ մաղթում, գնացեք ձեր երազանքների հետևից, արեք այն, ինչ այսօր պլանավորել եք, պետք չէ ոչինչ թողնել վաղվան։ Սա պարզապես ես այսօր հիշեցի, ինչ գործեր ունեմ և որոշեցի, որ ձեզ էր խորուրդ տամ, չթողնեք ոչինչ վաղվան։ Այո, շնորհակալություն, որ ձեր առավոտը կիսեցիք մեզ հետ, իսկ մենք մեր գործընկերներին շնորհակալություն ենք հայտնում, որ մեզ հնարավորություն են տալիս մեր առավոտը կիսենք ձեզ հետ։ Նրանք են Տունդե փոխանու սրահը և Ինսպորտ մարզաառողջարանային համալիրը և այն հասցեները, որտեղով կարող եք հետևել մեր թողարկումներին, նրանք են Երկիր մեդիայի YouTube-յան ալիքը և Երկիր մեդիայի ու բարև երկրի Facebook-յան էջերը։ Եղեք առողջ, խաղաղ ու շատ երջանիկ, կհանդիպենք, երբ կհանդիպենք, կարծում եմ։ Ճիշտ պահին ու ճիշտ ժամանակին։ Գրկում ենք բոլորիդ լավ օր, ժպտացեք մարդիկ։